վարձը սիրելի բարեկամներ, ձեզ հետ ձեր Master Killer-ը, այսօր մենք խաղան Grand Bike, հիմա ես միացնում խաղը, նոպե, սի ուրիշ բանա, մի ռոպե, կրնելեք, ահա, վերջ, մենք մտնենք, դեպլավ խաղա, միրով է, մեզ, start play what now is going on ապա բացի հիմա խաղը բաժանորդագրվում եք ալի դրում եք լայքը ջելս 5 լայքից ավել 5 լայքից 5 լայք եթե հավաքեք այս վիդեոն դուրս կգա հաջորդ վիդեոն կոնկրետ հենց այս խաղին է չէ ուրիշ խաղերի վայ Gnatsit, okay. Hey, watch for it. Why love net? Uh-huh. Mi rope, mi rope, kangni. Chanko zoom. Kang, mi rope. Լավ, գնացինք առաջ, ստեղից հիմա անցնում ենք, ստեղ բանկայթում ենք վերցնենք. Ահա, գնացինք. Հիմնականում սրանք չեմ կարդում. Ահա, գնա, տեսեք միա ինչ ենք արում, ավա, արդես, լավնա, ինչ անում, թրի, Թերի, մի հատ է, նայ, գիչ է, մի ռոպ է, սիչալ, մի ռոպ է, Я... Вау! Тасик. Wow, che. Up. Thank you.
tá querendo checar o link. Sulla in cangela, fresca, sei, trilla. Juhu, bet laktum plömer. Nej, inte en man om hissa. Åh, uzat sara på en hyra kappa. Ja, ja. Gnarra till dig. Lägg så över den nästa vad vi gör i hamnade skanna. Zastur master killarna. Այսօր մենք վաղը կամ ավելի շուտ կամ մի քիչ հետո մենք սկսենք նկարել հաջորդ վիդեոն։ Ադրանարթակրվում եք ալիքին, դնում եք լայքեր։